Արծրուն Հովհաննիսյանին գիտնական համարում եք։ Արծրուն Հովհաննիսյան էդ ո՞վ է։ Պաշտպանության նախարարության նախկին մամուլի քարտուղար։ Դա ընդամենը դավաճանից դավաճան է։ Ստախոս, առաջին ստախոսը ինքն է։ Հաղթելու ենք, հիմա թող հաղթի։ Չգիտեմ ես։ Ճիշտ ասած, անծանոթ եմ, դրա համար չեմ կարող իրան ասել։ Պաշտպանության նախարարության նախկին մամուլի քարտուղար Արծրուն Չէ, չէ, այ հիմա տեղը բերեցի, չէ։ Ո՞ւմ։ Արծրուն Հովհաննիսյան։ Ես չեմ ճանաչում։ Պաշտպանության նախարարության մամուլի քարտուղար։ Եթե չեմ ճանաչում, ուրեմն չեմ համարում։ Ոչ։ Այժմ չգիտեմ էդ ով է։ Պաշտպանության նախարարության նախկին մամուլի քարտուղար։ Չէ, չգիտեմ, չեմ ուզում խոսամ, հաջող։ Արծրուն Հովհաննիսյանին գիտնական համարում եք։ Ոչ։ Իհարկե ոչ։ Արծրուն Հովհաննիսյան չեմ ճանչնար։ Պաշտպանության նախարարության նախկին մամուլի քարտուղար։ Չեմ ճանաչում։ Պատերազմի օրերին։ Հա, Արծրունը ինչ եղեր է։ Գիտնական համարում եք։ Չգիտեմ, շատ կներեք։ Չեմ ճանաչում։ Իհարկե ոչ։ Ճիշտն ասած, չէ, այդքան չեմ համարում էլի։ Դե ինքը իր չափով այդքան չկա էլի, որ այդ գիտնականությունը լինի։ Չգիտեմ вообще, ոչ մի բան։ Չեք ճանաչում։ Չէ։ Ո՞վ է Արծրուն Հովհաննիսյանը։ Չեք ճանաչում։ Չէ։ Պաշտպանության նախարարության Այ գիտեմ ով է։ Բայց այդ ինչ հարց է գիտնական։ Ոնց դառավ գիտնական։ Կամ այդ հարցը ինչու եք տալիս դուսավ։ Արծրուն Հովհաննիսյանից եք խոսում։ Հիմարի մեկն է Արծրուն Հովհաննիսյանն է, պարզ կարամ ասեմ։ Որ մենք հաղթում ենք, հաղթում ենք, վերջում պարզվա ոնց եք հաղթել մենք։ Այսպիսի հարցեր ինձ չի հետաքրքրել, կներեք։